Նորից բարև ժողովուրդ ջան։ Մի քանի տուզիկի ուզում եմ պատասխանեմ, որ մտնում կոմենտարիաներում ըստ հերոսի տեղ եք դրել ու գրում եք հիմա դու KPS թե ընդդիմադիր կամ իշքան բանա անտրամաբանական մարդ ես կամ ինչ որ դες բաներ եք գրում։ Հիմա լսեք այդ տուզիկներ։ Քանի որ դուք չեք հասկանում, թե ինչպես կարող է մարդը լինել ընդդիմադիր եւ տուզիկի նման չծառայել ոչ մեկին։ Այդ դուք տուզիկի նման ծառայում եք, լեզուները դուրս գցած, առավոտվանից ուզում եք Ռոբերտ Քոչարյանին հերոսացնեք եւ Ռոբերտ Քոչարյանի արած թալանը արտարացնեք։ Իբր թե սա քաղ բանդարգյալ, իմ համար ինքը քաղ բանդարգյալ չի։ Ես էսի շուտ բանից ասել եմ, անգամ մեն ազգային ժողովի իմ հրաբարակման ժամանակ, այդ խոսքի ժամանակ ասել եմ, որ իրանք են այսօր մեղավոր, որ Նիկոլ Փաշինյանը մեր Հայաստանի Հանրապետության վարչապետ է եւս մեկ անգամ կարգվել, եւ որ ՔՊ-ն իշխանություն է եւ ՔՊ-ն տանում է թուրքական օրակարգ Հայաստանը։ Այո, ես ընդդիմադիր եմ։ Ես ընդդիմադիր եմ ոչ միայն Նիկոլ Փաշինյանին, այլ ակտիվ քաղաքականության մեջ այսօրվա մեջ գտնվող բոլոր թե ընդդիմադիր, թե իշխանության ուժերին, սատարողներին։ Այսինքն, ազգային ժողովում հայտնված բոլոր մարդկանց ես ընդդիմադիր եմ, բոլոր ուժերին ես ընդդիմադիր եմ, բոլոր գաղափարներին ես ընդդիմադիր եմ, ու ես հիմնավորված ընդդիմադիր եմ։ Ես կարամ յուրաքանչյուրին հիմնավորեմ, թե ինչու համար դուք չպետք է լինեք Հայաստանում ոչ մի տեղով ոչ մի պաշտոն։ Ես չեմ կարող ներել բոլոր նրանց, ովքեր 35 տարուց ավել քանդել են իմ պետությունս, քանդել են իրենց կոռուպցիայով եւ իրենց ագահությամբ, որ իմ բանակը Սավրի մենի չի եղել, որ գեներալներս հաստափոր են եղել, որ ոստիկանները կաշառակեր են եղել, որ քննիչները կաշառակեր են եղել, դատավորները զանգերով են պատվերներ կատարել։ Այո, դա շարունակվում է մինչ օրս։ Եվ դրանք մասը կազմում նաև Նիկոլ Փաշինյանը իր կառավարությունով։ Ոչ մի բանով չի տարբերվում։ Մի քիչ ռեֆորմացիա է անցել, Սավրեմենի ձևով են թալանում այս պետությունը։ Պարգևավճարներով ու անսահմանաչափ պարտքերը, որ կուտակում են մեր պետության հաշվին։ Այո, ես ընդդիմադիր եմ բոլորին։ Իմ համար, իմ հայրենիքս, իմ Հայաստանս, իմ ժողովուրդս ու իմ եկեղեցիս վեր են ամեն ինչից։ Որ ես Նիկոլ Փաշինյանին ընդդիմադիր եմ, դա չի նշանակում, որ Նարեկ Կարապետյան կամ Սամվել Կարապետյան ձեզ պետքա պաշտպանեմ ձեր ուժին, որովհետև դուք իմ համար նույնականացվում եք այդ նույն ՔՊ-ին, ոչ մի բանով չեք տարբերվում, թե նա գնում է թուրքական աշխարհ ձգելով մեզ, դուք նորից գալու եք, մեզ տանեք նորից ռսասման ճանապարհով, ես դրան դեմ եմ։ Ռոբերտ Քոչարյան միակ տղամարդը ժիմ անելով է իր ման գալիս, առույգ, այնտեղ ցույց էին տալիս քո կադրերը Սևանով լողանալու, էս ինչ կատարվեց, որ քրեական գործ ու միանգամից սրդի ու այնտեղ ճնշման խնդիրներ առաջացան, է դուրան ես, այ մաչո, էդ ինչ եղավ քեզ, ու մնացած բոլորին, ով մի կոպեկ տարել է այս պետությունից ու ուզում է, որ այս պետությունը բանկրոտ լինի, դուք իմ թշնամին եք, սա լավ հիշեք։ Կոռուպցիան դա դավաճանության վերին աշճանից մեկն է, առաջին երագից մեկն է, սա հիշեք, ով կոռուպցիա է անում, ով կաշառակերություն անում, ով մարդկանց թալանում է, ով տիրանում է ուղղակի նրա համար, որ ինքը չինովնիկ է, մարդկանց վզին դնելով հարստանում է, այդ մարդիկ մեր ազգի դավաճաններն են, կապ չունի դու ավտոմատը ձեռքդ ես գնացել դավաճանել ես, անցել ես հակառակորդի կողմ, թե դու քո երկիրը միտումնավոր թուլացրել ես ու չես թողել, որ քո երկիրը զարգանա։ Նես որ այդ կռիսներ կոմենտարիաներում գրելուց առաջ այդ յուզերներ, որ վախենում եք անգամ ձեր անվան ու ձեր նկարները դնեք, այդ տուզիկներ, ժնջիները թանեք, գնացեք ընտանիք պայեք։ Լսիք, այս սուդի մաչոների տուզիկներ, լավ մնացեք։